Այ այսպես կարմրած դեմքով ման եկա մեկ ամբողջ օր, որովհետև դրանից առաջ ես կատարեցի RF միկրոասեղավորում։ RF-ը մի շարք առավելություններ ունի։ Դրանցից մեկը մաշկի երիտասարդեցումն է և կնճիռների հարթեցումն է։ Ես անձամբ շատ եմ ուզում ծնոտիս հատվածը մի փոքր ավելի ձիգ լինի առածկական, ու ամենից շատ նեղվում եմ հենց այս հատվածից, որտեղ ցույց եմ տալի էկրանին։ Էնպես որ հիմա ֆիքսենք իմ before-ը, մինչ պրոցեդուրան։ Սա իմ սիրունի համար 16-րդ փաթեթն է։ Մաշկը ցավազրկում են միկրոասեղավորումից առաջ և մոտավորապես 40 րոպե սպասելուց հետո ներկայությամբ բացվեց սարքի գլխիկը, որը հետո ոչնչացվում է։ Ողջ պրոցեդուրան տևում է մոտավորապես 20-ից 25 րոպե։ Պատկերացնում եք, 49 ասեղանի գլխիկ մինչև 3 միլիմետր խորությամբ։ Ամենաանցավ հատվածը ինձ համար ճակատս էր։ Ահա մաշկս արևապաշտպան քսելուց անմիջապես հետո, մաշկս 15 րոպե անց բնական լույսի տակ, իսկ սա մաշկս 24 ժամ անց, բայց վերջնական արդյունքը երևում է 4 շաբաթից։ Ես 7 օրը մեկ update կանեմ, էնպես որ ինձ հետևեք, որպեսզի բաց չթողնեմ։